համայնք հպետերից կուզեի իմանալ, թե այսօր սահմանազատման աշխատանքները ինչ փուլում են եւ ինչպես են այդ աշխատանքները իրականանում։ Եվ պարոն Հակոբյան, հաջորդ հարցս կուսակցության վերաբերյալ, այստեղ միայն սյունացիներ են կարծես թե ներկա, ուզում եմ իմանալ այլ մարզերից, Երևանից ներկայացուցիչներ կան կուսակցությունում, եւ եթե ընտրություններին մասնակցեք, այսօր ընդդիմությունը ասում է, որ իշխանությունը այնուամենայնիվ իր ռեսուրսները փորձելու է օգտագործել։ Ինչպես եք այդ դեպքում մասնակցելու ընտրություններին եւ ինչպես եք պատկերացնում, ինչպես են լինելու այդ արտահերտ ընտրությունները։ Հանգալցուն կիսենք երկու մասի, պարոն Հակոբյան, գուցե դուք ձեր մասով անդրադառնաք, հետո փոխանցենք։ Ես արդեն անդրադարձա այդ հարցին, որ քանի որ այստեղ հասկանում եք, այս բեմը ռեզինից չէ, եթե մենք բոլոր ցանկացողներին հրավիրենք, այս դալիճ անգամ տեղ չէր բավականացնի։ Այո, ունենք բազմիցս համախորներ, ընկերներ, որ ուզում են միայն գաղափարի շուրջ միանան։ Ես ուզում եմ փաստեմ նաև այն հարցը, որ կուսակցությունը մեր համար պարզապես գործիք է, որով մենք կարող ենք մասնակցել, այո, ազգային ժողովի արտահերտ ժողովին։ Դեր մոտ ավելի լավ ստաց։ Մնացածը գաղափարն է, որը մեզ համախմբել է։ Մեկ էլ հարց տվեցիք, ինչն է վերաբերվում սահմանազատման հետ կապված։ Չէ, համայնքապետերը կպատասխանեն։ Հա, ռեսուրսների մասին, այո, շատ լավ հարց եք տալի։ Հիմա տեսեք, Նիկոլի ուրա այդ ածանցալների միակ խնդիրը, որ Նիկոլը մնա որպես պաշտոնակատար ու մաքսիմում օգտագործի վարչական ռեսուրսը։ Ես համոզված եմ, իրանք ինչպես այդ 15-18, չգիտեմ, քանի հազարանոց հավաքը, որ կազմակերպեցին, որ 90%-ը դա պարտադրված եկել էին մարզերից տարբեր Երևան, նույն հաջողությունով ինքը փորձելու է դանի, բայց ժողովրդ ընտրությունը դա միտինգ չի ու կոնտրոլինգ, հավատացեք, մենք շատ բազմիցս անցել ենք այդ ամեն ինչի մեծով, ամեն մեկը ստեղ 7-8 հատ ընտրություն անցել ու օգտվելով առիթից, ուզում եմ կոչ անեմ նույն այդ մարդկանց, ով որ ստիպված եկան ու 5 րոպե հետո գնացին նույն Բաղրամյան բարձրացան, կամ որ երթը սկսեց ուղիղ կեսը չկար արդեն, ժողովրդ թեթև տարեք ամեն ինչը, լսեք ձեր սիրտը, ինչ ուզում են ձեզ անեն, չեն կարող սենց չէ զենքերը դնեն ճակատներին, ասեն հենց տեսնենք դուք ոնց եք, ինչ ընտրություն եք կատարել, գնացեք ընտրեք հանգիստ, իրաց միգուցե ասեք այո ձեր ասասնա, որտեվ ինքը անելու է, դա պարտադիր, գնալու են ընտրակ կեղծիկների, ու Ավինյանը, որ ասում է մեր հեղափոխության նվաճումներից մեկը նաև, որ մենք գնում ենք արտահերտ ընտրությունների, տո այ տղա ջան, դու ուրիշ ի՞նչ նվաճում ունես, որ սա էլ ես ընգրկում նվաճումների մեջ։ Ոչ, դուք հիմա ուզում եք շեղայք, որ ես ալիքը չշատանա, որպեսի տեսեք, ուզում եք մենք գնում ենք ընտրությունների, իրանք դա են ուզում ստանան, միգուցե ինչ-որ մի տեղ փափուկ բարձ դնեն, բայց մենք օֆիցիալ ասում ենք, ժողովուրդ ջան, անգամ Նիկոլը 80% ռեյտինգ ունենա, մենք գնալու ենք, հիմա որ ասում են, չէ, տարբեր կարծիքներ կա, 20-30-40, չունի ինքը հիմա ռեյտինգ, ժողովուրդ, չունի։ Այն մյուս հարցին կարծում եմ համակի ղեկավարները։ Շատ լավ, շնորհակալություն։ Վարչական ռեսուրսի հետ հավելում պարոն Սարգսյանի կողմից համեցեք։ Ես համոզված ասում եմ, որ իրենց հույսը վարչական ռեսուրսներին եւ օգտագործելու են, հիմնավորեմ ասեմ ինչու։ Այս ընթացքում այս երկու տարվա 2.5 տարիա իրենք բոլոր դպրոցներում փորձել են հանձնաժողովները փոխել եւ ներգրավել իրենց բարեկամներին, վստահաբար ասեմ, մի հատ օրինակ էլ կբերեմ, Հարությունյան Արայիկը կրթության նախարարը, որ ազգային ժողովում ասում էր, մենք եկել ենք, վերացրել ենք նախկին հանրապետականները, որ բարեկամ ծանոթով էին ընտրում, ես վստահաբար ասեմ, որ հիմա կարակ փաստերով բոլոր դպրոցները նայեք, հանձնաժողովները իրանց մտերիմներն են, բայց դա չի նշանակում, որ կարողանում են իրանց մարդկանց ընտրել։ Սիսիանի ավակ դպրոցում խնդիր եղավ, իրանց տեխնատուն չանցավ, անցավ մեր Սիսիանի ավականիներից, նախարարը չնշանակեց, փաստով կարամ ասեմ, ընտրվեց, նախարարը հրամանը չտվեց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եւ երկրորդ հարցը, դա սահմանազատման հետ կապված, ով Արուշանյան կպատասխանի։ Պարոն Արուշանյան, ձեզ են կարծես թե ամենակոմպետենտը այս պահին ամուրում։ Սահմանազատման հետ կապված, տեսեք, այս պահին
շնամու այդ դիպեսով ինչ որ մասամբ կատարված է, բայց որ այսպես ասեմ, որ 100% ավարտված է, որտեղ ընթացիկ լինում են էլի խնդիրներ, որ շնամու հետ նորից բանակցությունը ինչ որ փուլ է գնում, ես հատված իրանցնա կամ մերնա, դեռ 100% որ ֆիքսենք դա ավարտված, այդպես չի։ Ոչ, տեսեք, ոչ թե մենակ այդ մասով, այլ առհասարակ գործող շագերտների իշխանությունը երբեք որևից հստակություն չի մտցրել առհասարակ, թե ինչ է կատարում, թե պատերազմի ընթացքում, թե պատերազմից հետո, թե մինչև առորս, որևից է գործողության մեջ հստակություն չկա։ Եվ տեսեք, հաճախակի հնչում են այն մտքերը, որ համայնքի ղեկավարներն են կամ վարչական ղեկավարներն են դշնամու այդ բանակցում, այո, կա այդպիսի բան, բայց տեղական մակարդակում նկատի ունեմ սյունեցիները, կոնկրետ մեր առաջի բանակային կորպուսներն եմ ուզում նշել անպայման, որ իրենք էլ են իրենց գործը անում, բայց դա դեռ չի նշանակում, որ ամբողջական համայնք կամ առաջին բանակային կորպուս իրենց գործողությունները կատարել է, դա ամբողջական հարցի լուծումը։ Այս պայդուրությամբ, օրինակ, վերջերս համացանցում սկսեց էլի քննարկվել այդ մասին, ինֆորմացիա կար, այլ Խնձորեսկի մասով, որ թշնամի մի քանի մետր էլ է առաջ եկել, այո, տենց փաստ կար, որ էլի GPS-ով ցույց էր տալիս, որ դա իրենց հատվածն է, և նրանք էլ նորից առաջ են եկել։ Այս պայի դրության, որ ասեմ հստակը 100% ամբողջական ավարտված է, դա փաստ չի։ Չէ, դե անընդհատ, որ տեսեք, այնպես չի, որ հիմա իրանք հենց ուզում են գան, մենք հետ հենց կանգնած ենք և ասում ենք լավ ձեր հող։ Դե հիմա իրանք ուզում են, դե հիմա տեղացիներն էլ պայքարում են այդ ամեն ինչի դեմ, որպեսզի այդպես չլինի։ Իսկ այն ժամանակ, երբ որ պատերազմը կանգնել էր, մեր դիրքերը բազմից խոսել ենք այդ մասին, որ բավականին լավ դիրքերում ենք և բավականին առաջ էր մեր դիրքերը, այդ ժամանակ այդ բուֆերնի գոտին կար և երբեք ոչ մի դեպքում նման խնդիր չէր լինել, որ Սյունիքը այսօր, որ հաճախակի ենք խոսում, Սյունիքը կա խնդիր, Սյունիքում ունենք պրոբլեմ, եթե մենք մնայինք պատերազմի ժամանակ գոնը ինչքան որ ստացվել էր մեր բանակին և կամավորներին, ինչքան ստացվել էր թողերը պահելը, դա բավականին նորմալ վիճակ էր, մոտ տեղեր կար միջև 26-27 կիլոմետր Սյունիքից հեռու էր սահմանը։ Դե այդ նույնիսկ այդտեղ չկար հստակություն, թե բանավոր տվին, գրավոր տվին կամ ինչն էր խնդիրը, որ թողերը, մեր պատմական հողերը տվեցին։ Հիմա ունենք այն, ինչ ունենք, դրա համար էլ էս ամեն ինչը կա, որ պայքարեն մարդիկ, ովքեր մտածում են այդ ամեն մի սանտիմի համար։